Զարմանալի բան է, Հայաստանում մեր տնտեսավարողները կարծես թե գործում են ոչ հայաստանցիների համար, այլ զբոսաշրջիկների։ Խախտումը ակնհայտ է, ասենք, մտնում եք սրճարան, ճաշարան և ձեզ բերում են ճաշացանկը օտար լեզվով, միայն օտար լեզվով։ Այնինչ Հայաստանի Հանրապետության լեզվի մասին օրենքն ասում է, որ նախ պիտի լինի հայերեն, որովհետև պետական լեզուն հայերենն է և կարող է զուգակցվել այլ լեզուներով։ Հիմա մեր տնտեսավորողները այս դեպքում փաստաբան վարձելով և այլն փորձում են ապացուցել, որ գիտեք, զբոսաշրջիկը գալիս է, հայերեն չի հասկանում, բա հայաստանցիները, սա Հայաստանն է, այս երկրի պետական լեզուն հայերենն է, նա առաջնային է, գերակա է, դրանից հետո կարող են լինել այլ լեզուների զուգակցումներ։